Բարև ձեզ, սիրելի բաժանորդներ, այսօր ձեզ եմ ներկայացնում այսպիսի յուրահատուկ թագավորական տորտ, կոչվում է հենց այդպես թագավորական տորտ. Հիմա կկտրեմ ներսի հատվածը, կտեսնեք, ինչպես պատրաստել, քիչ անց, մինչ այդ, եթե բաժանորդագրված չեք, խնդրեի բաժանորդագրվեք, գրեք մեկնաբանություններ և լայկեք, եթե հավանեցիք տեսահոլովակը. Իսկ հիմա ցույց կտամ մեր հիասքանչ խմուրեղենը ներսի մասից։ Այսպիսի շքեղություն։ Տեսեք ներսի հատվածը, իսկ համը իրոք անմահական է։ Հապկությունը, անպայման փորձեք, գրեք մեկնաբանությունները, կսպասեմ ձեզ մեկնաբանությունների բաժնում։ Իսկ հիմա գնացինք տեսնենք, թե ինչպես ենք պատրաստում։ Եվ այսպես ինչից ենք սկսում։ Ես առանձնացրել եմ սպիտակուցը դեղնուսից, մեզ հարկավոր է ամբողջ 7 ձու, որից 5 սպիտակուցը առանձնացրել եմ, 5 դեղնուց այստեղ և 2 ամբողջական ձու։ Հիմա սպիտակուցը ուղարկում եմ սառնարան, դեռ հարկավոր չի։ Հիմա սկսում ենք ձուն հարել և ավելացնել շաքարավազը։ Լավ հարելուց հետո տեսեք փրփրած և գունը բացվեց դեղնուցների, ավելացնում շաքարավազը և նույնպես լավ հարում, որպեսզի ավելի լավ փրփրի և գունաբացվի։ Հիմա ավելացնում եմ թթվասերը սոդայով, եթե թթվասեր չկա, կարող եք հանգիստ մածուն օգտագործել։ Եվ ավելացնում եմ ձվի և շաքարավազի վրա։ Ավելացնում եմ նաև մի փոքր փխրեցուցիչ և միքսերով նորից հարում։ Հարելուց հետո ավելացնում եմ ջուր, ջուրը մեզ թույլ կտա, որպեսզի մեր բիսկվիտը էլ ավելի նուրբ լինի և մի փոքր թացոտ։ Մեզ մնաց ավելացնեմ ընդամենը կակաոն և ալյուրը։ Անպայման մաղում եմ երկրորդ անգամ, բնականաբար ալյուրը մաղաց է, բայց նորից կմաղեմ, իսկ կակաոն անպայման մաղում ենք, քանի որ տեսեք ինչքան գնդիկներ կա։ Եթե այդ գնդիկները գնան մեր բիսկվիտի շերտի մեջ, ապա բիսկվիտը այդքան էլ ծակոտկեն և թեթև չի ստացվի, անպայման մաղեք։ Եվ այստեղ արդեն մեզ միքսերը հարկավոր չի, պետքա ձեռքով խառնենք, որպեսզի չնստի բիսկվիտը։ Եվ այսպես թեթևակի վերև ներքև խառնում ենք, որպեսզի գնդիկներ չմնան։ Եվ այսպես արդեն իմ խմորը պատրաստ է, ջեռոցը տաքացրել եմ նախապես ու արկելու եմ հիմա թխվելու։ Ոչ շատ պինդ, ոչ շատ ջրիկ խմոր ենք ստանալու, այսպիսի խմոր, տեսեք ինչքան ծակեր կա ներսում։ Դա մեզ թույլ կտա, որպեսզի մեր բիսկվիտը էլ ավելի թեթև ծակոտկեն և բարձր ստացվի։ Հիմա յուղաթղթի վրա կլցնեմ և կուղարկեմ թխվելու։
Շերտը արդեն պատրաստ է, սառում է։ Հիմա ջեռոցը դեռ չեմ անջատել, պետքա տաք լինի, պետքա թխենք բեզը։ Դրա համար թողել եմ 160 աստիճանի տակ, այդպես տաք ջեռոցը մնացելը։ Մեծ հարկավոր է հիմա հարել պինդ, շատ պինդ բեզը, քանի որ պետքա ֆորմաներ տանք։ Հիմա կտեսնեք։ Այսպիսի շատ կայուն ընտիր բեզ ենք ստանում։ Հիմա բեզը մեզ հարկավոր է ձևավոր, այսպիսի ձևավորման համար կողքի վերցրել եմ։ Հիմա կկիսենք մի փոքրը, ուղղակի հիանալի բեզ է ստացվել։ Հիմա մի կողմ կթողնեմ, շերտը բաժանելու եմ երկու մասի, դրա համար աչքաչափով շերտը բեզեի պատրաստելու եմ հենց այդքան։ Ահա այսպես շերտը, և հիմա ես այսպիսի կողքը մի փոքր տեղ կա, այսպիսի ֆորմաներ եմ պատրաստում։ Այսպես։ Եվ այսպես ուղարկում եմ ջեռոց։ Ջեռոցը իջացրել եմ 100 աստիճանի տակ, քանի որ չորացնելու ենք մեր բեզեն, մեզ հարկավոր չի բարձր ջերմաստիճան, որպեսզի ինքը ամբողջովին ներսից դրսից չորանա։ Մոտավորապես երևի 1 ժամ ու կես, 2 ժամ կչորացնեմ։ Եվ եկել է ժամանակը պատրաստել կրեմ։ Իմ մոտ սերուցք է, 35% է, խտացրած կաթ և տվարոժնի սիր։ Ավելացնում եմ մեր տվարոժնի մասան, և ավելացնում եմ խտացրած կաթը։ Կրեմը պատրաստ է, շերտն ու բեզեն սառել են, հիմա մեզ մնում է շերտը բաժանել երկու մասի։ Եթե հիշում եք սկզբից, ասեցի, որ շերտը պետքա բաժանենք երկու հավասար մասի։ Եթե ցանկանում եք այսպես ամբողջական մեծ խմոր եղեն, ապա վերցրեք չափաբաժինները երկու անգամ ավել։ Հիմա կսում ենք կրեմ առաջին շերտի վրա, և հիմա բեզեի շերտը զգուշությամբ տեղափոխում ենք շերտի վրա։ Եվ բեզեի շերտի վրա նորից սկսում ենք գրել։
Cremis thognum enk vorpisi gheresa nuynpes crema patenk. Ima crema patum enk gheresa. Ete harkavor e kogkere nuynpes gheretskatsnum enk. Եվ համայրա մեր շքեղ տորտը պատրաստ է։ Մեզ մնում է ընդամենը դիմանալ մի քանի ժամ, որպեսզի ներծծվի կրեմը և փորձել։ Եվ մեր մնում է ամենագեղեցիկ սիրելի պահը, մեր զեֆիրները, չորացած բեզեիկները։ Տեսնում եք ինչ լավ չորացել են։ Ձևավորել խմորեղենի վրա և այսքանով ավարտել մեր տեսահոլովակը։ Հուսով եմ հավանեցիք տեսահոլովակը, կսպասեմ ձեզ մեկնաբանությունների բաժնում, թե ինչ այսօր այսքանը, հաջողություն։